Պաշտպանը ուներ գործառույթ պաշտպանության իրավունքների մարդկանց խոսելու, քանի որ բոլորն են գիտեն, որ հարական ուշացող համայնքում եւ մասնավորապես Մերձավան բնակավայրում իրավիճակը միշտ լարված է եղել անձնային միջանձնային հարաբերությունները եւ օրինակ գործող Մեղադրյանի կարգավիճակ ունեցող Նարեկ Հովհանյանի պաշտպանը նշում է, որ քննչական կոմիտեն խախտում է իրականացրել, նշելով, որ նա գլխավոր մեղավորն է, կասկածյալն է, բայց նա օժանդակել է հանցագործությունը կատարելու, բայց նա կանոնավորվել է կոնկրետ սպանության մեղադրանքով եւ չի խախտում մարդու արդարադատականության իրավունքները եւ որպես մարդու իրավունքների պաշտպան իրավասու մարմիններից արդյոք բացառություն պահանջել է կամ Նախ նշեմ, ի սկզբանե, եթե խոսքը հանցագործությունների կանխարգելմանն է վերաբերում, ապա այստեղ բնականաբար մարդու իրավունքների պաշտպանը եւ պաշտպանի հաստատությունը ունեն մանդատ եւ լիազորություններ, ինչ վերաբերում է արդեն քրեական վարույթի շրջանակներում անձանց իրավունքների պաշտպանությանը, բնականաբար ցանկացած իրավիճակում, երբ դիմում ենք ստանում, պարտադիր նաեւ պարզաբանումներ ենք պահանջում իրավասու պետական մարմիններից, այս դեպքի հետ կապված դեռևս աշխատանքները ընթացքի մեջ են, որովհետև կարծես թե նոր են այդ բոլոր հրապարակային հայտարարությունները իրականացվում, մեր կողմից համապատասխան լիազորությունների իրացման պարագայում հրապարակային եւս ես պարտադիր կխոսեմ հարցի հետ կապված, բայց մեկ անգամ եւս շեշտադրեմ, որ չափազանց կարեւոր է, որպեսզի թե պետական մարմինները, այդ թվում իրավապահ մարմինները, թե նաեւ շահագրգիռ բոլոր կողմերը, այդ թվում պաշտպանության կողմը, ինչու՞ չէ նաեւ շահագրգիռ շատ այլ կողմեր նկատի ունենան, որ նմանատիպ իրավիճակներում իրապես անմեղության կանխաբարկացի պահպանումը, բացի անմեղության կանխաբարկացի պահպանումից նաև դեպքի առնչությամբ վարույթների հետ կապված տարատեսակ սկզբունքների պաշտպանություն չափազանց կարևոր է եւ կարևոր է նաև շատ լուրջ վերաբերել ավելորդ հայտարարություններ չանելու կամ հանրային հաղորդակցությունը շատ ավելի ճիշտ վարելու գործելակերպին, բայց այս առումով դեռևս խախտումների մասին չեմ կարող խոսել, որովհետև հնդածս պետք է կարողանանք խնդիրները արձանագրել, բացահայտել եւ հրապարակել։ Դե անկեղծ պիտի լինեմ վերացական հարցերի վերաբերյալ, այսպես չեմ կարող խոսել, ինչ վերաբերում է իրավունքների խախտումների հետ կապված հարցերին, հատուկ արձանագրեմ, որ ինչպես բոլոր այլ պետություններում, Հայաստանի Հանրապետությունում եւս, եւ ես էլ դրա վերաբերյալ անընդհատ խոսում եմ, տարբեր ոլորտներում իրավունքների խախտումներ միանշանակ արձանագրվում են եւ անհրաժեշտ է շատ կարեւոր ուշադրություն դարձնել տարատեսակ ոլորտներում իրավունքների պաշտպանությունը պատշաճ գործընթացին եւ եթե քաղաքացիները կոնկրետ հարցերի հետ կապված որտեղ համարում են, որ իրենց իրավունքների խախտումներին առնչվող հարցեր կան եւ մենք էլ այդ հարցում ունենք մանդատ, միայն ուրախությամբ կլսեմ իրենց եւ կփորձեմ ես նույնպես հարցերը հասցեավորել, բայց հատուկ արձանագրեմ, որ նաեւ վերջին շրջանում այդ թվում պատերազմի մասնակից քաղաքացիների նրանց բնակարանային ապահովման եւ այլ հարցերի հետ կապված ես ինքս բավականին շատ դիրքորոշումներ եմ ոչ միայն ներկայացրել, այլ նաեւ ապագայում պատրաստվում եմ հրապարակային եղանակով նույն դիրքորոշումները ներկայացնելու, այդ թվում վերաբերելի այն թե իրավակարգավորումներին, թե դրանց կիրառման խնդրահարույց պրակտիկային, որը շատ երկար տարիների ընթացքում մենք ունեցել ենք, բնականաբար հրապարակային կխոսեմ նաեւ այդ մասին։ Անցյալ տարի էր, եթե չեմ սխալվում, ես այս հարցի հետ կապված հիմնական բանը, որ ունեմ ասելու եւ շատ կարեւորում եմ, որպես հրապարակային ասելիք նաեւ ներկայացնել, ես համարում եմ, որ նմանատիպ դեպքերով այն հիմնական իրավասու մարմինները, որոնք պետք է քննություն իրականացնեն, պիտի դա անեն շատ արագ, անհապաղ ձևաչափով եւ պատշաճ հանրային հաղորդակցությամբ, եթե մինչեւ հիմա մեր բոլորի մոտ նման հարցեր են մնում, նշանակում է այս սկզբունքների դիտանկյունից առնվազն մենք ունենք խնդիրներ եւ հաստատ այն
հաստատությունները, մարմինները եւ այն շահագրգիռ անձինք չէ, որոնք չունեն իրավասություն նշված գործերով որևէ ապացույց ձեռք բերելու կամ որևէ ճշմարտություն բացահայտելու, մենք չէ որ պիտի դրա վերաբերյալ խոսենք, այլ իրականում պիտի ստանանք պատշաճ տեղեկատվություն եւ դրա արդյունքում քննության արդյունքում ստացված տվյալների հիման վրա կարողանանք անել եզրահանգումներ, բայց եթե մինչեւ հիմա խոսում ենք այս առնչությամբ, նշանակում է կան խնդիրներ։ Շնորհակալ եմ։ Ես ի սկզբանե մի քանի անգամ նշել եմ, որ ի սկզբանե ինձ ներկայացվել է այդ հարցի պատասխանը, բայց հատուկ շեշտադրմամբ, որ սա հանդիսանում է նախաքննական գաղտնիք կազմող տեղեկություն եւ դրա պատճառով հենց հիմա նշում եմ, որ համարում եմ, որ անհրաժեշտ է նման գործով քննությունը անհապաղ իրականացնել եւ մեզ էլ բոլորիս, ոչ միայն մարդու իրավունքների պաշտպանին, այլ նաեւ բոլոր շահագրգիռ սուբյեկտներին տրամադրել պատշաճ տեղեկատվություն, որպեսզի մենք այս փուլում նմանատիպ քննարկումներ չունենայինք։ Շնորհակալություն։ Ես ժամկետների մասով միանշանակ պետք է խնդիրը արձանագրեմ, որովհետև համարում եմ, որ ընդհանրապես նմանատիպ գործերով շատ կարևոր է, որպեսզի արագ լինեն ընդհանրապես գործի քննության այդ բոլոր պրոցեսները։ Շնորհակալ եմ։